Ողջույն Արագի նյուզի սիրելի հետևորդներ, այսօր տաղավարում մեզ հյուրընկալվել է ինֆլուենսեր Լիլիան։ Ողջույն Լիլիա ջան։ Ողջույն Թամարա ջան, շնորհակալ եմ շատ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, որ այսօր այստեղ ես։ Նաև նշեմ, որ Գերմանիայից նոր ես վերադարձել, սկզբում երևի քո տպավորություններով կիսվես, թե ինչպիսի տպավորություններն ես։ Իրականում 1 ամիս է ինչ էստեղ եմ։ Շատ կարոտած է եկել, շատ կարոտած էի ընտանիքիս, մայրիկիս, հայրիկիս, քույրիկների շատ էի կարոտել, 2 տարի չէի տեսել։ Բայց ես ուզում եմ գնամ հետ, եթե անկեղծ գտնվեմ, ինձ թվում է, եթե ես իմ ամուսնու հետ էստեղ լինեի, մենակ եկած չլինեի, կարող եմ չուզենայի, որովհետև հիմա ավելի շատ սամի պակասն եմ զգում։ 1 ամիսը թվում է կարճ, բայց իրականում շատ երկար է լինում, երբ որ քո սիրած մարդը քո կողքին չի։ Միակ բացասականը դա է, եթե սա մոստեղ լիներ, ավելի հեշտ կլիներ, որտեղ մենք ստեղ ապրել ենք։ Շատ երկար ժամանակ ենք ապրել, ու իրար հետ լավ էր ստեղ։ Մենակ կային դժվարություններ, այդ արդեն անվասայլակետ կապված էր այդ դժվարությունները, որտեղ այստեղ չկա այդ հնարավորությունները դուրս ներս անելու շատ բարդ էր։ Իսկ այնտեղ մեր համար ցանկացած հնարավորություն կա, թե դուրսը, թե ներսը, եթե աշխատանք պետք լինի, աշխատանքի հնարավորությունը, այստեղ ավելի փակ է այդ ամեն ինչը։ Նաև ինչ խոսենք հենց այդ ընթացքի մասին, երևի սկզբանե խոսենք նրանից, թե ինչպես քո գործունեությունը սկսեցիր ծավալել սոցհարթակներում։ Ես իրականում շատ երկար ժամանակ զբաղվել եմ, բայց նենց հետին պլանում եմ զբաղվել։ Ես սամի հետ սկսեցի ավելի շատ ակտիվացնել իմ էջը, միջև այդ ինստան էի ավելի շատ վարում, բայց տենց ռեկ բան չէր լինում, ինչ որ հստակ կոնտենտ չունեի, որովհետև տենց առօրյա ինչ որ տարբեր բաներ էի անում, ու հիմա որ հետ եմ գնում նայում եմ, շատ խնդալու է եղել իմ անցած ճանապարհը, բայց սամի հետ սկսեցի ավելի կոնկրետ կոնտենտ ստեղծել։ Լիլիա, իրականում սոցիալական հարթակները, մանավանդ ինչպես գիտենք TikTok հարթակը, այսօր բավականին գնալով փոփոխվում է եւ շատերը նշում են, որ դեպի բացասական տենդենց է ունենում։ Արդյոք քո մոտ այդ վախը չկար այդ հարթակ մուտք գործելու։ Իրականում, երբ որ ես այդ հարթակում կայի, այդ հարթակը տենց տարածված չէր, լիքը մարդիկ չգիտեին, այսինքն լիքը մարդիկ լայվեր չէին անում, հիմա ավելի շատ տարածված բացասական եթերներն է, որովհետև ինչպես գիտենք, TikTok-ով մարդիկ գումար են աշխատում, ուղղակի որոշները դրական կողմերով են աշխատում, որոշները բացասական։ Իրականում ես մուտք եմ գործել լայվեր, ուղղակի իմ հետևորդների հետ շփվելու, ես անգամ չգիտեի այդ ժամանակ խաղեր կար, չկար անգամ բաթլներ, նվերներ կային, բայց որ տենց բաթլներ բան չկային։ Հետո քիչ-քիչ ավելացավ ու նոր ընկերներ ես ձեռք բերում, այդ ժամանակ ամեն ինչ շատ լավ էր ու ես հենց այդտեղով եմ ձեռք բերել Սամին, լայվի միջոցով ենք մենք ծանոթացել ու շատ պատահական է եղել այդ ամեն ինչը, բայց այդ ժամանակ վախեր չկար, հիմա օրինակ կա, ուղղակի քանի որ մենք արդեն ունենք մեր խումբը, մեր ընկերներին ձեռք բերած մարդկանց, ովքեր միշտ գալիս են ու միշտ նայում են մեր լայվերը, պահանջում են մեզնից մեր եթերները, որովհետև իրանք մեզ շատ են սիրում, իրոք շնորհակալ ենք դրա համար, մենք արդեն անում ենք, բայց սիրով իրական կան, էլի բացասական մարդիկ կան, նույնիսկ մեր դրական լայվերում, որովհետև մենք երբեք ինչ-որ բացասական բան ցույց չենք տա, ու եթե տենց մարդիկ էլ լինում են, փորձում ենք Սամը ավելի շատ, փորձում է հետ պահել իրանց, օրինակ կապի է դուրս գալիս նման մարդկանց հետ, որ իրանց ասի, որ պետք չի, եկեք իրար հետ նորմալը սկսենք, որ TikTok-ը սարքենք լավը, որ մարդիկ ինչ որ վախեր չունենան TikTok մտնելուց, որովհետև հիմա ես եթեր չեմ նայի։ Ես բացի Սամի եթերից ուրիշ եթերներ չեմ նայում, որովհետև երբ որ ռեկը թերթում ես, այնքան տարբեր ու անսպասելի բաներ են գալիս, որ չես կարա դու ուղակի ինչ որ դրսում սոցիալական տեղեր, չգիտեմ, ուղակի լայվ թերթես, որովհետև չգիտես ով կպատահի քո էկրանին։ Նաև ծնողներիդ արձագանքը ինչպիսին էր, իրականում կարծում եմ, որ շատերի ծնողներն են վախենում թողնելու, որ երեխաները սոցհարթակներում ակտիվություն դրսևորեն։ Չէ, իրականում իմ թե հայրիկս, թե մայրիկս կողմ էին ու իրանք միշտ իմ եթերներում կային, իրանք մոդեր էին, հա, ու միշտ նայում, վերահսկում, ինչ որ եթե լինում էին անիմաստ մեկնաբանություններ, իրանք ջնջում էին դրանք, որովհետև բոլորս էլ գիտենք, ոչ մի խելացի մարդ չի մտնի ինչ
ինչ-որ սովորական նորմալ աղջկա կամ նաև տղայի ինչ-որ վատ մեկնաբանություն գրի, բայց կային ու այդ մարդիկ միշտ լինում են fake ոչ մեկ երբեք իր իսկական edge-ով իր դեմքով չի գա ոչ մի բան ասի, որովհետև անհետ բաներ են գրում, բայց չէ, իմ ընտանիքը կողմ ա եղել ու միշտ ինձ օգնել է ամեն իմ որոշման հարցում։ Նաև մի էսպիսի բան կա, իրականում շատերս գիտենք, որ Հայաստանում մտածելակերպ կա, որ երբ որ աղջիկները սոցիալական հարթակում ակտիվություն են դրսևորում կամ թեկուզ հենց TikTok հարթակում որոշակի հոլովակներ են գցում, ուրեմն այդ աղջիկները այնքան էլ կարող են չհամապատասխանել ստեղծված ստանդարտներին եւ մարդիկ սխալ կարծիքներ են ունենում։ Արդյոք ինչ ես կարծում, ինչքանով կարող ենք փոփոխել այս կարծրատիպերը։ Իրականում տարբեր մարդիկ տարբեր ձև են վարում իրանց կոնտենտը, կարող է մեկին հաճելի չլինի օրինակ դիմացինինը, բայց երբեք պետք չի ինչ-որ աղջկա անուն կպցնել կոպիտ ասած, չգիտեմ, իր վիդեոներից նայել ու կարծիք կազմել իր մասին, թե հագուստ կլինի, թե մնացած կապ չունի մարդուն, դու պետքա արտաքնից չի որ ճանաչես, կարող է ինքը ներքուստ այնքան ուրիշ մարդ է, բայց ինքը սիրում է այդ սթայլը, ինքը սիրում է այդ ոճը, այդ ոճով է ինքը ապրում, բայց ինքը կարա շատ լավ մարդ լինի, շատ մաքուր մարդ լինի։ Հիմա շատ վատ կարծրատիպ կա տղաների մոտ, որ իմ ընկերուհին չի կարա օրինակ TikTok նկարի։ Ինչի որ լիքը լավ տղամարդկանց կին օրինակ նկարում է, ուրեմն իրանք լավը չեն։ Շատ սխալ կարծրատիպ կա, բայց այդ ինձ թվում է չի փոխվի այդ տղամարդկանց մոտ, որովհետև իրանք այտենց մեծացել են, որտեվ իրանք կարծրատիպեր ունեն, որ չի փոխվի երբեք իրանց մեջ։ Ես էլ ունեմ շատ ծանոթներ, որ իրանք կողակիցները չեն թողում։ Օրինակ TikTok նկարելու համար իրանք շատ բուրըն թեմաներ են ունենում ինչ-որ վիդեոյի համար, բայց նայում ես սովորական ինչ-որ երգով հոլովակա, вообще ոչ մի բան չկա։ Չգիտեմ, ու շատ լինում է, սա մի եթերների տակ են գրում, բա քո կինը սենց վիդեոներ է նկարում։ Սա մզուտ դրան պատասխանում է, որ ինքը տեղյակ է ամեն ինչից, ու ինքը միշտ իմ կողքն է ու հաստատ իմ վիդեոների մեջ ոչ մի վատ բան չկա։ Չէ, մեր մոտ այդ կարծրատիպը չկա ընդհանրապես։ Նաև նշեմ, որ շատ հաճախ հենց այդ հոլովակները ինքն է ձեզ նկարում ու շատ հաճախ։ Ես երբ որ դեռ չէի եկել Հայաստան, ինքը իմ ցանկացած հոլովակ ինքն է նկարում։ Մենք իրար հետ ենք մտածում ինչ նկարենք, դուրս ենք գալիս, ինչ որ միտեղ հատուկ հենց հոլովակներ նկարելու համար։ Խոսենք նաև հենց ձեր ծանոթության մասին, որը շատերին ֆիլմի է ավելի շատ հիշեցնում։ Հա, իրականում շատ սենց ֆիլմի նման ա եղել ամեն ինչ ու շատ անսպասելի, որ ասում են ճակատագիր, լրիվ այդ վիճակն է։ Ես եթերներ որ անում եմ, ես ունեի իմ ընկերներին մի խումբ, որ իրանցից զատ ես ոչ մի անծանոթ մարդու եթեր չէի միացնում, որովհետև չգիտես ով է, այն էլ տղաների, աղջիկների, հա, բայց տղաների կատեգորիկ չէի միանում ու սամն է ինձ միանում, ու սենց ես չգիտեմ ինչի համար եմ ընդունում իրան, այնպես չի, լիքը մարդ ասում է, կարող է նկարը եղել է անվասայլակով, իր նկարը զուտ իր պրոֆիլն է եղել, ոչ մի ինձ բան չի եղել, որ օրինակ չգիտեմ, մտածեմ, լավ ընդունեմ, տենամ ինչա, չէ, ընդհանրապես չէ, ու սամն էլ ուղղակի իր ընկերներից օնլայն մարդ չի լինում, պրոստը ռեկում ինձ ա գտնում, ուղղակի ինձ ա ուղարկում, այդ ժամանակ ես սուշի էի ուտում, ու սամը ասում է, բա ես էլ եմ շատ սիրում, մենակ ուտում, ասենց մի անգամ անմիջական շփում ալինում, ես էլ ասում եմ, դե մի օր ես կհյուրասիրեմ էլի քեզ, ինքն ասում է, որ Հայաստանում չի ապրում, ասում դե ոնց էլ չլինի կգաս, մենք միասին անպայման սուշի կուտենք ու սկսում ենք լավ ընկերներ դառնալ, այնքան ենք մտերմանում, սկզբից իրականում ես մենակ TikTok-ով էի իր հետ խոսում, ինքը շատ էր ուզում համարը վերցնել, որ մենք WhatsApp-ով խոսենք, որովհետև ինքը տենց ինստաբան չկա էլի, ունի հիմա, բայց այն ժամանակ ուներ, բայց այն մենակ ընկերների համար սենց իմ հեռախոսի համարներ ուզում, ես շատ երկար ժամանակ չեմ տվել, մենակ TikTok-ով, էդ էլ կարող է ինքը գրեր, մի օր հետո ես պատասխանեի, բայց ես տենում էի այդ ամեն ինչը, պրոստը միանգամից չէի պատասխանում, մենք հետո շատ մոտիկ դառանք, շատ, այն որ ամենամոտ ընկերներ ոնց են լինում, որ ես ինձնից կկիսվեմ, ինքը ինձ խորհուրդ կտա, ինքը կկիսվի, ես իրան խորհուրդ կտամ, սենց լրիվ, այն որ մենակ ընկերական մենք չենք կարա պատկերացնենք, որ ճանապարհը կարա թեքվի։ Ինքը եկել էր իր ծնունդին 23 թվին ու հրավիրել էր ինձ։ Մենք ուղղակի գնացել էի ես սաղ ընկերական շրջապատ, TikTok-ից մարդիկ, ոնց որ 22 թիվներ, ոչ թե 23,
ու տենց մենք ուղղակի ընկերական այդ օրը անցնում է, անգամ տենց իրար հետ շփում էլ չենք ունենում, այնտեղ լիքը ուրիշ մարդիկ էլ աղջիկ կային սենց, սաղի հետ ընկերական, ինքը դե իրա ծնունդներ, ոնց որ իրա վրա են սաղ կենտրոնացած, մենք այդքան չենք շփվել անգամ այդ օրը, հետո ինքը դրանից դու գնաց, մենք իրար չենք էլ տեսել ու շատ ենք սկսել էլի շփվել, չգիտեմ, ես ինձ մի բան պետք կլիներ կամ նեղված կլինեի ինչ-որ թեմայի ժամերով կլսեր, այն որ ու իր մասին որ ինքը պատմում էր, հետո իր կյանքը ոնց է ինքը ապրում, իր մեջ շատ կյանք կար, ես միշտ այդ եմ ասել, ով հարցնում է ինչի Սամին ես ընտրել, խի Սամը, այդքան տղաներ կային, իրա մեջ ես կյանք եմ գտել, իրա մեջ այն կյանք կա, որ, չգիտեմ, ուզում ես ավելի շատացնես, որ ինքը ավելի շատ ուզենա ապրի, բայց իրա կյանքը ներս այնքան ավելի շատ է, որ անգամ ինքն է ինձ փոխանցել այդ ցանկությունը լավ ապրելու, երջանիկ ապրելու, ինքն է սովորացրել, որ ոնց պետքա վարվեն կնոջը, ոնց պետքա սիրեն, հարգեն կնոջը, այդ ամեն ինչը ես իրանից եմ տեսել, ես իմ կողքում շատ եմ տեսել մարդկանց, շատ եմ տեսել հարաբերություններ ու միշտ փախել եմ ես այդ հարաբերություններից, որովհետև շատ ոչ հարգալից է եղել այդ ամեն ինչը, արդեն վախ կար այդ ամեն ինչի մեջ, բայց ինքը իրականում ցույց տվեց, ոնց պետքա հարգել կնոջը, կինը ինչի է արժանի ես կյանքում, որ մենակ այն չի, որ կինը պետքա լռի, կինը պետքա խոհանոցում լինի, այդ կարծրատիպը չի, կինն էլ է մարդ, ով էլի մի անգամ ապրում ու պիտի մաքսիմալ վայելի ես կյանքը։ Ու ասում են շուտ չես ամուսնացել 19-ում դու ամուսնացել ես կյանքդ կանգնելը ահա որ սխալ կարծրատիպ է եթե դու ընտրում ես ճիշտ կողակցի քո կյանքը չի կանգնում ես եթե հիշեմ միջև 19-ը ոնց եմ ապրել ու ոնց եմ ապրում 19-ից հետո ավելի լավ եմ ապրում ավելի շատ բան եմ տեսնում իմ կյանքում ավելի շատ եմ զարգանում քան միջև 19 տարեկանը ինքը նենց մարդ չի, որ ես մտածեմ, վայ ես ամուսնացա, պետք է ամբողջ օրը տանը լինեմ, տան հոգսեր, ամուսնու հոգսեր եւ այլն, ընդհանրապես չկա տենց բան։ Մենք թե տան հոգսերն ենք միասին կիսում, նենց հարց չկա, որ ես իմանամ մենակ եմ։ Մենք առանձին ենք ապրում, բայց մենք երկուսս մաքսիմալ աշխատում ենք մեր տան վրա։ Այնպես չի, ես եմ մենակ խոհանոցում հաց պատրաստում, մենք տենց կարծրատիպ չունենք, ասենք ինքը ինձնից համով է պատրաստում, ասեմ, ու իմ տանն էլ ընդունված է տղամարդը պատրաստի, լիք ընտանիքներում ընդունված չի այդ, որ տղամարդը խոհանոցում մենակ կարող է առավոտ իրան սուրճ պատրաստի, բայց իմ պապան խոհարար ու մեր տանը միշտ պապան պատրաստել է ու իմ համար այդ նորմալ է եղել ու հետո որ Սամը պատրաստեց առաջի անգամ այնքան համով էր որ ինձնից լավ է սարքում մեկ ես ասում ես չեմ կարող լավ սարքեմ ինքն է սարքում այնքան համով է իրոք պատրաստում որ вообще չկա տենց կարծրատիպեր ինքը ինձ օգնում է մաքսիմալ ամեն ինչում չկա էլի ինձ բան որ ես ասեմ ես բարդ հայր հետ չէ բարդ Հայաստանում էր Էդ էլ ոչ թե իրա պատճառով, այլ Հայաստանի դրսի պատճառով, որ մենք օրինակ կարող գնայինք ճանապարհով չլիներ թեքահարթակ, որ մենք իջնեինք։ Երկու աստիճաններ ու կողքը չկա, թեկուզ հասարակ Սամի կարգավիճակը չէ։ Երեխայի հետ էլ դու չես կարա տեղով իջնես։ Չգիտեմ, այդ հարմարությունները չկար, ավտոբուսի հարմարությունը, լիքը ավտոբուսներ տեսնում էին մեզ, որ մենք սայլակով ենք, արագ անցնում գնում էին չէին կանգնում, բայց իրենք պարտավոր էին կանգնեին, որովհետև հատուկ տեղ կա ներսում անվասայլակների ու երեխայի սայլակների համար, բայց մեզ տենում էին ներսը օրինակ մի քիչ շատ մարդ կար, վсё ինքը քշում գնում էր, չէր սպասում, որ մենք գնայինք։ Դրա համար ավելի շատ մենք տաքսիներ էինք պատվիրում, քան թե երթուղային, որովհետև չէր լինում։ Նաև խոսենք հենց դրա մասին Լիլիա, իրականում շատերը հիմնական հարցը որ քեզ ուղղում են, արդյոք երբ որ դու գիտեիր տվյալ իրավիճակի մասին, որ անվասայլակով է, այդպիսի իրավիճակ է ստեղծված, իհարկե դա մարդու համար դատավճիռ չէ, սակայն կան որոշ բարդություններ, որը դու գիտակցում ես, որ կարող են հետագայում լինել։ Միանշանակ։ Ինչպիսին էր քո արձագանքը դրան։ Տեսեք, մենք ոչ մեկս երաշխավորված չենք այս կյանքում ու բոլոր մարդիկ ունեն իրավունք երջանիկ լինելու համար ու ես չեմ սիրել իրան քայլելուց ես չեմ տեսել իրան քայլելուց ինքը 12 թվին է իր դեպքը պատահել ես այդ ժամանակ երեխա եմ անգամ եղել չեմ էլ իմացել որ ինքը գոյություն ունի ու ես իրան սիրել եմ հենց նստած վիճակում ես իրան չեմ սիրել վազելուց չեմ սիրել կանգնած կամ քայլելուց ու ես ոչ թե կենտրոնացել եմ սայլակի վրա այլ հենց իրա վրա ինձ սայլակը երկրորդական է իմ համար եթե պետք է
իմ կյանքում դժվարություն լինի իր սայլակ օրինակ տանել կամ իրան ինչ-որ հարցում օգնել, թող լինի այդ, որովհետև եթե դու ընտրում ես մեկին միջև ծերություն, ծերանալու ընթացքում դու չգիտես դու կունենաս կարիքը այդ նույնի թե չէ, որովհետև ես չգիտեմ հիմա ես վաղը կլինեմ ինչ-որ ուրիշ կարգավիճակում, էս թե ավելի վատ։ Ու ես հաստատ կուզենամ, որ ինձ էլ սիրեն, եթե ես կարիք ունենամ ինձ օգնեն, եթե ես հիմա կանգնած եմ, վաղը չգիտես իմ հետ ինչ կլինի, ու ես հաստատ կուզեմ, որ այն մարդուն ում սիրում եմ, պատրաստ լինի, թեկուզ կույր իմ հետ լինի։ Ու ինքը այն մարդն է, որ եթե ես անգամ չտեսնեմ, ինքը միջև վերջ իմ կողքը կլինի ու ես վստահ կլինեմ, որ ոչ մի խանգարող բան չի լինի մեզ։ Խոսենք նաև ձեր ամուսնության առաջարկության մասին, քանի որ այդ հոլովակները բավականին տարածված եւ հենց երևի ի սկզբանե ամուսնությունը քեզ համար վաղ չէր, մանավանդ իհարկե 19 տարեկանը որոշակիորեն փոքր է համարվում այսօր։ Հա, տեսեք, մենք այնպես է խոսել էինք դրանից առաջ թեմաներ շատ ա եղել, որ ինքը ասել դու պատրաստ ես, այնպես չի, որ ինքը ասել աչքերդ փակ արի, ինքն էլ ասել դժվարություն կարա լինի մեծանալով, որտեվ մեծանում ենք մենք բոլորս էլ ու ծեր տարիքում ես ավելի առողջ մարմնով մարդ ու անվասայլակի նստած մարդը ավելի տարբեր ձև ենք մեծանում, պարզա, որ ինքը ավելի շատ կարա մեծ տարիքում ունենա խնամքի կարիք, քան ես, ու ինքը այդ ամեն ինչը բացատրել է ինձ, որ նենց չի դժվարություն չի լինելու։ Բոլորս էլ գիտակցում ենք, որ դաժե իմ համար ինձ հենց դժվարություն լինում է, երբ որ ես առողջական ինչ-որ հիվանդ եմ լինում։ Ինձ արդեն դժվար է լինում իմ առողջական հիվանդություն օրինակ տանելը, ու պարզա, որ նույնը եթե կողակիցդ լինի, դու կողակցիդ համար ես տանջվելու, այդ вообще խնդիր չի։ Ու այնպես չի ինքը ինձ ասել է, ամեն ինչ sense միշտ ամբողջ կյանք ռոզվի է լինելու, դու ինձ ուզի վсё, ամեն ինչ լավ է։ Չէ, ինքը ինձ բացատրել է փուլարփուլ ինչ կարա լինի մեր հետ, ինչի կարիք կարա ունենա, որ ես պետք է կողքը լինեմ, եթե ընտրում եմ իրան, ու ինքը այնպես չի, ստիպողաբար չի եղավ ոչ մի բան, ինքը ինձ բացատրել ու նույնիսկ ասել է, եթե հանկարծ ես համաձայն չլինեմ, հասկանամ, որ այդ դժվարությունը իմ համար չի, ինքը երբեք երես չի թեքի կամ ասի, օրինակ, ինչ-որ վատ բաներ իմ անձի հանդեպ, կամ օրինակ նեղանա, ինքը միշտ ասել է, կընդունեմ ամեն պատասխան, զուտ իմանամ դու, եթե պատրաստ ես իմ կողքը լինես, ես մաքսիմալ ինչքան ապրեմ ու ինչքան ուժ ունենամ, քեզ եմ տալիս, ինձ ուրիշ բան պետք չի, որտեվ իրոք ինքը ինձ սիրել է ու սիրում է, ու ես իրականում շատ եմ ուզել իր հետ արդեն առանձին ընտանիք կազմեմ, որովհետև ինքը շատ է եկել Հայաստան իմ համար, ես շատ եմ տեսել իր ապրելը, բացի այդ ինքը այնտեղ էր, ես էստեղ, մենք 24 ժամ հեռախոսի մեջ, թե տեսազանգով, թե այնպես, ես տեսնում եմ ինքը ոնց է ապրում, տեսնում եմ իր ձգտումները, թե ինչերի է ձգտում, ինչ պլաններ ունի հետագայի համար, ու ինքը չի եղել մարդ, ով գանվի մի բանի, ասի վсё, ես գանված եմ իմ համար կյանքը կանգնած է։ Ինքը իր սայլակի վրա ավելի շատ բան է անում իմ համար, քան ես վստահ եմ կաներ են մարդը, ով որ օրինակ ոտքերի վրա կանգնած լիներ։ Դրա համար ես вообще վախեր չեմ ունեցել ընդունեմ իր առաջարկը։ Ես միշտ ասել եմ, որ ես պատրաստ եմ քո հետ ընտանիք կազմեմ։ Ու անկախ տարիքից, որովհետև եթե անգամ ես 19 էի, իմ ուղեղ ավելի հասուն է միշտ մտածել իմ տարիքից, ու ես հասկացել եմ, որ իր հետ իմ 19-ից ես չեմ դառնալու միանգամից 30 տարեկան, չեմ ծերանալու իր կողքը, այլ ես իմ 19-ից հետո մնացած տարիները ավելի երջանիկ եմ անցնելու, որտեվ եթե սիրում ես, հաստատ կուզենաս միշտ այդ մարդու կողքը լինես, անկախ տարիքից։ Նաև խոսենք նրա մասին, որ տեղափոխվեցիք Գերմանիա եւ դա էլ իր դժվարություններ ուներ, իհարկե ամուսինը այնտեղ էր բնակվում, բայց քեզ համար դա ինչ էր։ Դժվար էր իրականում, ընդունել եմ փաստը, որ ես իմ ծնողներին թողում եմ, որովհետեւ ես միջև 19-20 տարեկան ապրել եմ իմ ծնողների հետ։ Ես երբեք մենակ չեմ ապրել, բացի առաջարկությունից հետո Սամի մոտ գնալը, որովհետեւ երբ որ առաջարկություն արեց մենք առանձնացանք, հետո ինքը գնացել է Գերմանիա, ես մի քանի ամիս ապրել եմ մենակ։ Բայց շատ դժվար էր փաստը հասկանալ, որ ես չեմ կարողանա գրկեմ այն պահին, երբ ուզում եմ իմ ծնողներին։ Ես շատ կապված եմ մամայիս հետ։ Պապաս միշտ գործուղման է եղել Ռուսաստան, բայց իր հետ եմ շատ կապված։ Ուղղակի մաման մի քիչ ուրիշ աղջկա համար, ու իմ համար շատ դժվար է եղել, ես միշտ կարող ասենց ամեն 5 րոպեն մեկ գնայի մամային գրկեի, պաչեի ու միշտ է եղել այդ իմ մոտ։ Մամայի, որ միշտ փոքր ժամանակից ասում են դոշի պրոշկան է ինքը մաման։
մամայի, ուր գնար պետքա գնայ։ Ու ինձ դժվար էր հասկանալ, որ ես կարող քնից հելնեմ ու ուզենամ մամայիս գրկեմ, բայց չկարանամ ես իրան գրկեմ, որտեվ շատ դժվար ա եղել։ Ես շատ ա եղել, որ արթնացել եմ, երազ եմ տեսել, հելել ու լացել եմ, ու սամը արդեն գիտեր ինչ է, որտեվ ես հելնում եմ ու մամայիս կարոտից արդեն ուզվում եմ, շատ դժվար է իրականում առանց հեռավորության վրա ծնողիդ հետ, որովհետև մամայի դերը ուրիշ աղջկա կյանքում, շատ ուրիշ է, ես շատ եմ տանջվել այնտեղ իմանալով, որ մենք հեռու ենք, որ ես ուզել եմ իրա կողքը լինեմ, ինչ որ խնդիր ունեցել, ես լինեմ իրա կողքը հեռվից, ինչքան էլ կողքն ես, ոչ մի բան է այդ։ Հա, դժվար է եղել շատ ծնողներից հեռվանալը։ Նաև ինչ էր քեզ համար հարմարվել է, որովհետև դու այստեղ ունեիր որոշակի քո կյանքը, քո զբաղմունքը, այնտեղ դու ամեն ինչ զրոյից պետք է սկսեիր, ինչքան էլ քո կողքի մարդը որոշակի ուներ իր գործառույթները, օրվա առօրյան, ինչպես քո կյանքը սկսեցիր դասավորել։ Հա, իրականում ամենասկզբից ես ինձ տուրիստ էի զգում, չէի զգում, որ ես եկել եմ ապրելու համար, ոնց որ ինչ որ լագեր գնացած լինեի, իրականում մենք միանգամից ես տուն եմ գնացել, մենք լագերում չենք ապրել Գերմանիայի, լագեր նկատի ունեի ճամբար, ես այնտեղ զգում եմ, որ սա ամեն օր միտեղ ինձ տանում պտտացնում էր ամբողջ Գերմանիայում, ես չէի զգում, որ ես այդտեղ մնում, ես գիտեի սա էլի գնալու եմ հետ Հայաստան։ Դժվար էր ընթացիկ հասկանալ, որ չունես ընկերներ, որ չունես ինչ-որ մեկը բացի քո ամուսնուց, որովհետև ինչքան էլ ամուսինը շատ կարևոր դեր ունի, ընկերներն իրա տեղն ունեն, որովհետև ինչքան օրվա մեջ ընկերն է լցնում քո կյանքը, ամուսին չի կարող փոխարինի ընկերոջը, նույնն էլ հակառակը սենց ասեմ։ Ու ինձ դժվար է եղել, որ ես միշտ մենակ սամնա, ես ուզել եմ ունենամ ընկերուհիներ, ում հետ կարամ գնամ սրճեմ, իրականում սամը մաքսիմալ ամեն ինչ արել է, որ ես չզգամ պակաս, ինքը թե իմ հետ շոփինգների ա գնացել, որ ինքը չի սիրում շոփինգներ իրականում, բայց իմ հետ ժամերով մնում է, ասենք երեկոյան տանում է սրճել ու ամեն ինչ կազմակերպում է, անգամ թեմաներ կա, որ աղջիկները խոսում են, բամբասում են իրար հետ, սամը գալիս է իմ հետ, որ մենք իրար հետ խոսանք, որ ես չզգամ պակաս ինչ-որ բանի, բայց մեկ է դժվար է եղել, որտեղ ես տեղ ընկերներ ունեի, ես տեղ ունեմ 10 տարվա ընկերուհի Էլենը ու առանց իրա вообще դժվար էր սկզբից, ինքն էլ է շատ տանջվում, հետո էլի շատ ընկերներ ունեմ, որ դժվար է եղել առանց իրանց, ես նոր ընկերներ էի ձեռք բերել, իրանց հետ շատ մտերիմ էի ու արդեն հենց այն պահը, որ մենք բուրըն ընկերություն ա գնում, ես գնացի Գերմանիա, շատ դժվար էր այդ ընթացքը։ Նաև որքան էլ սոցիալական հարթակները իհարկե ֆինանսական կերպով կարող են ապահովել, որ որոշակիորեն դուք ձեր ծախսերը հոգաք, բայց իրականում նաև հետևորդները հետաքրքրվում են, թե ինչ գործունեություն եք ծավալում եւ ինչպես եք կարողանում այնպես անել, որ ձեր կեցությունը արդեն այլ երկրում կարողանաք ապահովել։ Տեսեք, ամենասկզբից ասեմ, որ ամուսնուս ֆինանսավորում են այնտեղ, բացի այդ իմ ամուսինը աշխատում է, ինքը իր համար պալետներ է առնում, հայերեն չգիտեմ ոնց է պալետը, տարբեր տուփերա, որոնց մեջ կարող է 1000 կտորանոց էլեկտրոնիկա լինի ու ինքը դա վերավաճառում է։ Հենց տենց տեղեր կան, որ ծախում են, դու վերցնում վաճառում ես, ամեն կիրակի օրերը տեղ կա գնում վաճառում ես, հետո on-line ես վաճառում, ինքը սկսել է այդ ու ընթացիկ ուզում է խորանալ այդ աշխատանքի մեջ, բացի այդ ես էլ եմ աշխատում, ես իմ բլոգերությամբ գումար եմ աշխատում թեկուզ այնտեղ, ես աշխատում եմ մեծ բրենդների հետ, թե կորեական, թե ինձ շատ մեծ մարդիկ գիտեն Թեմույով, որովհետև ես Թեմուի ինֆլուենսերն եմ, շատ եմ իրանց գովազդներ անում ու ես դրա համար վարձատրվում եմ միանշանակ, որը մեզ երկուսից, այսինքն 3-ից մենք կատուել ունենք, լրիվ բավարարում է։ Նաև դու այսօր Հայաստանում ես, բայց շուտով էլի հետ պետք է վերադառնաս, եթե ամփոփենք ինչպիսի էմոցիաներ ունես եւ որոշակի էլ քո նպատակների մասին խոսես։ Իրականում ես ինչքան էլ ուզում եմ գնամ, ես գիտեմ, որ ես հիմա ուզում եմ գնամ, որտեվ ես չգիտեմ դեռ երբ եմ գնալու, բայց գնալու օրը հենց գալիս է, իմ մեջ ամեն ինչ տակնը վրա է լինում, հասկանալով, որ թողում ես տունդ, որ գնաս տուն։ Այդ ամենադժվար բանն է այս կյանքում, որ դու
քո ընտանիքը թողում ես, գնաս ընտանիքիդ մոտ, որ դուք բաժան եք, չգիտեմ, ես անցել եմ մի անգամ այդ этаպով, որ գիտեմ, վստահ եմ, նույն ձև եմ անցնելու, հաստատ ավելի հեշտ չի լինելու, որովհետև կապ չունի դու մի ամսով կգաս, այդ ջերմությունը կզգաս ընտանիքի, թե մի շաբաթով կզգաս այդ ամեն ինչը, գնալուց ծանր է լինում, հասկանալով, որ էլ անորոշ ժամանակ դու չես տեսնելու։ Ինձ դժվար է իրականում, ինչքան էլ շատ եմ ուզում գնամ, պլաններ կան այնտեղ աշխատելու, ես ուզում եմ նոր մասնագիտություն այնտեղ գնամ, որոշեմ, սովորեմ, ամուսինս իր այդ աշխատանքը ավելի խորացնի, ավելի լավացնի ու մենք արդեն մեր ընտանեկան փոքրիկ բիզնեսն ունենանք ու աշխատենք ձգտել ավելիին։ Դե ինչ Լիլիա, շնորհակալ եմ քո կյանքի պատմությամբ, քո փորձով կիսվելու համար։ Վստահ եմ, որ սա շատերին կհետաքրքրի, քանի որ մարդիկ իրականում շատ վախեր ունեն եւ երբ որ մեկը կիսվում է իր փորձով, այդ վախերը կարելի ասել վերջ են ունենում։ Հա, շատ մարդիկ կան, ովքեր ինձ անգամ գրում են, որ իրենց ընկերն է այդ կարգավիճակում, իրենց համար դժվար է, չգիտեն ինչ որոշում կայացնեն։ Ու ես միանշանակ խորհուրդ եմ տալիս, եթե սիրում եք ու եթե դուք վստահ եք, որ իրենց կողքը կլինեք անգամ իրենց դժվար պահերին, մի թողեք իրենց ձեռքը, որովհետև իրանք մարդ են, ով սիրվելու ու սիրելու կարիք ունեն, ինչպես եւ դուք, ոչ մեկս ապահովագրված չենք այս կյանքում, առողջ եղեք ու ուժեղ եղեք կյանքի ցանկացած պարագայում։ Ձեզ եւս շնորհակալ ենք սիրելի հետևորդներ, վստահ ենք, որ հետաքրքրությամբ կդիտեք հաղորդումը, իսկ մենք կհանդիպենք հաջորդ կիրակի։